Հաղորդման գործընկեր Renoir Elitar Համալիր, Renoir, գեղեցկությունը հավերժ է։ Հագուստը Անի Բուտիկ, Հաղորդման գործընկեր Oxygen Aesthetic բժշկության կենտրոն, Oxygen, լավագույնը ձեր առողջության և գեղեցկության համար։ Ժպիտ լավատեսություն, բարձր տրամադրություն և իհարկե հետաքրքիր հյուր, իմիջն է ձեր եթերում։ Հայտի մարդկանց զավակները մեծ ժառանգության և բրենդային ազգանվան հետ մեկտեղ ժառանգում են նաև այդ ազգանվան ստվերը, որի տակից հետո դուրս գալը հեշտ չի լինում։ Մեր այսօրվա հյուրը, հայտնի ակնաբույժ Ելենա Մալայանը, կարողացել է ապացուցել, որ ինքը ինքն է, և շարունակել բժշկական տոհմի պատմությունը։ Բարի երեկո, Ելենա։ Բարի երեկո։ Դուք ծնվել եք տոհմիկ բժիշկների ընտանիքի Գերդաստանի երրորդ հայտնի ներկայացուցչի ընտանիքում, հայտնի Ալեքսանդր Մալայանի։ Եվ ես կարծում եմ, որ թե գեները և թե ընտանիքի մթնոլորտը կողմնորոշել են բժշկի ապագան, չեմ սխալվում, չէ։ Իհարկե ոչ, այդ ամեն ինչը դեր խաղացել է, սակայն ասեմ, որ ես երբեք չեմ ընտրել, հա, այսինքն գիտակից կյանքի մասին ախոսքը դպրոցական արդեն միջին դասարաններից, ես երբեք չեմ կանգնել ընտրության առջև, հա, լինեմ բժիշկ, դառնամ բժիշկ, թե ինչ-որ ուրիշ մասնագիտություն ընտրեմ։ Ճանապարհը արդեն ուրվագծված է։ Հետաքրքրել է այդ մասնագիտությունը և այստեղ իհարկե այդ տան մթնոլորտը անդադ բժշկության մասին խոսել է, իդեպ ասեմ, մայրս էլ է բժիշկ, ընդհանուր պրոֆիլի թերապևտ է, անընդհատ տանը բնականա այդ խոսակցությունները կար, գրքեր և այլն, և ինձ միշտ դա հետաքրքրել է, մի տեսակ երևի ներքուս զգացել եմ, որ դա իմն է, հա, ես կսիրեմ դա, իմ մոտ կստացվի, տենց դա երիտասարդ տարիքում թվում է, թե ամեն ինչ հեշտ է ու այսպես հարթ է, իրոք չեմ, ոչ մի օր չեմ կասկածել, արդյոք ընդունվեմ բժշկական բուհ, թե միգուցե ինչ-որ ուրիշ մասնագիտություն ընտրեմ ու չեմ փոշմանում ընտրությանս համար։ Առաջին աշխատանքային հասցեմ բուհը ավարտելուց հետո բնականաբար Մալայանն է, չէ՞ եղել։ Չէ։ Չէ՞։ Հա, շատերը այդ կարծիքի են, որ բնականաբար պիտի լինեմ, ասած, առաջի քայլերս անեմ այդ հիվանդանոցում, սակայն այնպես ստացվեց, որ 2001 թվականին, երբ որ ես ավարտեցի արդեն արդինատուրա, այսինքն ակնաբուժ էի, նեղ մասնագիտությունը ստացա, նոր թուղթ, Հայաստան բերվեց Էքսիմեր լազերային առաջի սարքը և բերվեց ավագյան կենտրոն, հայրս խորհուրդ տվեց և այստեղ արդեն խոսքը պինդ ասեց, որ գնամ այդ ուղությամբ, հա։ Էքսիմեր լազերային վիրահատությունները դա մի առանձին ճյուղ է ակնաբուժության մեջ, որը չկար մինչև 2001 թիվ, այսինքն չէր արվում այդ վիրահատությունները, մարդիկ ստիպված էին գնալ արտերկրներ, այնտեղ վիրահատվել, և ես սենց մեծ դժվարությամբ գնացի այդ ինձ համար անծանոթ, բացարձակ միջավայր, ոչ մեկին չեմ ճանաչում, ոչ մի հենարան չունեմ, ոնց եմ անելու, ինչ եմ անելու, առաջի հիվանդ եկավ, նայեցի, բա որ, հրավիրվեց Մոսկվայից մեր հայրենակից Նարինե Խոջաբեկյանը, որը մեզ սովորացրեց, ինձ ու Լուսինե Գամլետունային Թամազյան, որին շատ երախտապարտ եմ և շատ ասած շնորհակալ եմ այդ դպրոցի համար, մենք միջև շատ ջերմ հարաբերությունների մեջ ենք, և հիշում եմ առաջի օրը, երբ Նարինեն արդեն մեկնեց, մենք մնացինք երկուսով, ես ու Լուսինե Գամլետունան, ու պիտի առաջի այցելուն մտելա, պիտի իրան հետ ազոտենք, նայենք, ինչ-որ խոսքեր ասենք,
Mi խոսքով դժվար էր իհարկե, որովհետև ես էլ չէի պատկերացնում, որ ես ավարտեմ ու չաշխատեմ այն մարդկանց հետ, որոնց կարելի ասել մանկուց ճանաչում էի, շփվում էի եւ այդ հարազատ կապը իհարկե փոքրինչ կասկածի դեպքում, փոքրինչ sense. Բայց ձեր հայրը իր թեթև ձեռքով հարմարավետության զոնայից ձեզ հանել է դուրս։ Կարելի ասել, այդպես էլ եղել է։ Ցանկացած sense մի փոքր ինձ համար, հա, անհասկանալի հարցի դեպքում կամ ախտորոշման կամ, ու բժշկական տակտիկայի մեջ իհարկե անգամից դիմում էի Մալայանի կենտրոն ակնաբուժներին, իմ գործընկերներին եւ այտենս քիչ-քիչ կամաց-կամաց ոնց ասած ստեղծվեց մի մեծ ծառայություն փաստորեն էքսիմեր լազերային դիրաբուժություն հայազգաբուժության մեջ։ Շատ շուտ Ելենա Մալայանը դրսևորեց իրեն որպես բավականին լավ բժիշկ, բավականին գիտակ բժիշկ եւ որ ամենակարևորն է հիվանդի նկատմամբ հատուկ ճիշտ վերաբերմունք ունեցող անձնավորություն, այսինքն հիվանդին վերաբերվել այնպես, որ նա ոչ միայն քո մասնագիտական գիտելիքների կարիք ունի, այլ նաև քո մարդկային գործոնների, մարդկային հատկանիշների կարիք ունի։ Եվ շատ հաճախ ես չեմ հիշում այդպիսի մի բուժարու, որը հանկարծ Ելենա Մալայանից վերադառնալուց կամ Ելենա Մալայանի հետ շփվելուց հետո երբևէ չնշեր նրա մարդկային հատուկ նշանները։ 20 տարի շարունակ կարծեմ 20,000 լիտր ավել լազերային միջամտություններ է կարել։ Հաշվելը մի քիչ դժվար է, ամեն դեպքում փաստերը շատ այդպիսին է, այդպիսին են փաստերը։ Լազերը եկավ եւ հեղափոխություն արեց, հա, կյանքի բոլոր բնագավառներում եւ առհասարակ բժշկության մեջ եւս, այն մենք լազերային վիրահատության վերած հարմարավետությունն է, հա, ի՞նչ է տալիս լազերային վիրահատությունը մարդուն։ Էքսիմեր լազերային վիրահատությունը տալիս է լավ տեսողություն, որակյալ տեսողություն առանց ակնոցների, առանց կոնտակտային ոսպնյակների եւ այո, մեծ քայլ է ակնաբուժության մեջ առաջ, քանի որ երիտասարդությունը շատ-շատ տարապել երևի չէ, բայց խնդիրները բավականին տոկոսայինի առումով շատ ական։ Հենց երիտասարդներին էլ արվում է այդ վիրահատությունը, քանի որ կարճատեսությունը բնորոշ է երիտասարդ տարիքին, նույնն էլ կարելի ասել աստիգմատիզմի մասին, եւ մի մեծ զանգված այդ խնդիր ունեցողները չեն ընտելանում ոչ ակնոցներին, ոչ կոնտակտային ոսպնյակներին։ Դա անընդհատ ինչ-որ մի բանից կախված է, հա, երիտասարդ, այսինքն առավոտյան արթնացավ, պիտի կամ կոնտակտային ոսպնյակ ակնի կամ ակնոց, որ տեսնի ժամը քանիսն է։ Կարևոր է ստեղ, որ հիմիրատությունը շատ կանխատեսելի է։ Նախքան վիրահատելը մենք միանշանակ կարող ենք ասել, թե ինչ սպասելիք ունենք տվյալ դեպքում, թե քանի տոկոս տեսողություն կարող ենք ապահովել ամեն կոնկրետ դեպքում, իհարկե դրանք տարբեր են, բայց գիտենք ինչի ենք գնում, հա, եւ իհարկե ապահովություն այդ վիրահատությունների, քանի որ դրանք խորոչային չեն, այսինքն լազերային շտկում արում աչքի մակերեսի վրա եւ ուղղակի չի կարող լինել բարդություն, որի պատճառով ունենանք լուրջ խնդիր կամ որից հետո ստիպված լինենք կատարել ինչ-որ ուրիշ վիրահատություններ, երիշխող տոկոսը վիրահատվածների իրենց լավ են ասկում տարիներ շարունակ։ Ձեր զգացողությունը, երբ հիվանդը այցելուն հայացքը փոխված եւ երախտագիտության ժպիտով հեռանում է ձեզանից։ Ամեն բժշկի համար իհարկե դա գերագույն գնահատական է, այդ ժպիտ, այդ շնորհակալ խոսքերը հիվանդների կողմից լսել։ Այստեղ էլ կա իրոք sense specific վիճակներ, հա, երբ որ հատկապես տարիներ շարունակ աղջիկները չեն գրում ոչ ակնոց, ոչ կոնտակտային ոսպնյակ եւ տարիներ շարունակ իրանք վատ են տեսնում։ Իրոք գալիս են առաջ օրը ստուգման, ասես ընկճված, մի տեսակ վախեցած հայացքով, անցնում է 1 ամիս, 2 ամիս, գալիս են արդեն բուժումնել են վերջացնում, գալիս են հերթական ստուգման, ու շատ հաճախ մենք իրենց չենք ճանաչում։ Նույնիսկ քայլվածքն է փոխվում, այդ ինքնավստահություն են ձեռք բերում,
ու դրանից բարձր քննատակա երևի թե բարդությունից ազատվում են, դժվար է պատկերացնել։ Որպես պացիենտ նախ 100% վստահությամբ եկել եմ վիրահատության, ինքս միշտ եղել եմ բնականաբար իրահսկողության տակ, երբ միջև վիրահատությունը եւ ցենց իրան անդադար լարված էր պահում, շուտ ինձ վիրահատի, ինքը բնականաբար որպես ծնող ավելի ցենց վախենալով ավելի զգուշ էր, բայց շատ թեթև ուղարակ ստացվեց, չնայած հիմա եմ ես արդեն ծնող, պատկերացնեմ ինչ ստրեսի եմ իրան ենթարկել, որ ստիպել եմ ինքը իր զավակին վիրահատի, բայց բնականաբար ուրիշ տարբերակ հնարավոր չէր, մենակ ինքը պետք է լիներ եւ վերջ։ Կարևորը ձեր աշխատանքում դա ի՞նչն է։ Սիրել աշխատանքը միանշանակ, քանի որ բժշկի աշխատանքը ամեն րոպե, ամեն վայրկյան մենք շփվում ենք մարդկանց հետ եւ դա դժվար է այն դեպքում, եթե չես սիրում գործը։ Եթե սիրում ես, դա մի տեսակ հենց այդ շփումից է գալիս, շատ հաճախ ու բժշկի հաջողությունը երևի թե ինքը մեծ ատառով բժիշկ է, ինքը իր ոնց որ ասում են ողն ու ծուցով, հա, բժիշկ է ու անսահման մարդասեր անձնավորություն։ Ինքը մանկուց էր ուզում դառնալ բժիշկ ու այտենց հետևեց այդ իր ցանկությանը, երազանքին ու իմ կարծիքով նորից կրկնում եմ, դարձավ մեծատար բժիշկ, մեծատար մարդասեր մարդ, որի համար ամենակարևորը դա մարդու առողջությունն է, այսինքն իր պացիենտի, իր բուժառուի բուժելնա, որպեսզի հասնել լավագույն արդյունքի, ասենք ասեմ։ Արդեն 20 տարի բացում եք վիրահատարանի դուռը եւ տարեց տարի կարծում եմ, որ այդ դուռը դուք ավելի թեթև եք բացում եւ տրանսֆորմացիաները, որ կատարվում են, ավելի դուք ձեզ հարմարավետ եք զգում վիրահատարանում։ Այո, ամեն անգամ վիրահատարանը մտնելուց անհանգիստ ես իհարկե եւ ահա ամեն անգամ ասում ես Աստված ջան, այսօր էլ հարթ անցնի, խնդիր չլինի, իրոք ամեն անգամ վիրահատարան մտնելուց մտածում եմ, միթե այդ ակնոց գրել է այնքան տհաճ երևույթ, որ մարդիկ պատրաստ են գալ վիրահատվել։ Ահա բարեց տարի ոնց որ քանակը շատանում, այսինքն մեթոդը արդարացնում է իրեն, հա, երկարատև լավ արդյունք ստանալու առումով։ Դուք 2011 թվականին առաջինը Հայաստանում լեզիկ մեթոդով արեցիք լազերային միջամտություն։ Այդ մեթոդը ինչ նոր հարմարավետություն է հաբերում վիրահատության ժամանակ եւ արդյունքների ժամանակ։ Մեթոդի ներդրումը Հայաստանում լայնացրեց վիրահատության ենթակա մարդկանց սպեկտրի շրջանակը։ Այսինքն, մինչ այդ մեթոդը կային դեպքեր, որոնց մերժում էինք, որովհետեւ ինչ-ինչ պատճառով ցանկալի չէր կատարել մյուս մեթոդով, հա, նախորդ մեթոդով, իդեպ ասեմ, մինչև առեսօր մենք նաեւ օգտագործում ենք այդ առաջի մեթոդը, որովհետև կան աճկեր, որտեղ հակառակ ցանկալի չի կատարել լեյզիկ, ինչ-ինչ պատճառով դիմում ենք այսպես կոչված հին մեթոդին, չնայած մենք վիրաբույժները այդ մեթոդը շատ սիրում ենք։ Կային բավականին մեծ զանգված հիվանդներին, որոնց ցանկալի չէր կատարել հին մեթոդը, այս դեպքերում արդեն կիրառում ենք լեյզիկ տարբերակը։ Դուք տվեցիք Նարինե Խոջաբեկյանի անուն ազգանունը, ես ուզում եմ մենք շարունակենք, հա, անուններ, ովքեր կերտել են ձեր կերպարը եւ ում դրա համար դուք շնորհակալություն կհայտնեիք։ Շնորհակալությունս դիմում եմ բոլոր այն մարդկանց, որոնք եղել են ու կան իմ կողքին, ամբողջ մեր Մալայան կենտրոնի անձնակազմի, ընկերներին, ընտանիքին։ Ալեքսանդր Մալայանի դուստրն է։ Այս հիշեցման դերի մասին, հա, խոսենք։ Կարծում եմ օգնելուն զուգահեռ ինչ որտեղ խանգարել է, եւ դուք ուզել եք ապացուցեք, որ դուք դա պարզապես դուք եք։ Պետպես էլ կար, որովհետեւ
ինձ թվում է ցանկացած, նո իմ նման, հա, զավակներ, որոնց էլի ծնողները եղել են հայտնի կամ կան հայտնի նույն ասպարեզի մեջ մարդիկ, այդ նո կոմպլեքս չասեմ, բայց այդ ինքնահաստատման ճանապարհը անցնում է։ Եվ ազգանում շատ հաճախ օգնելու զուգահեռ խանգարում է։ Այդպես էլ է լինում, բայց իհարկե հիմնականում օգնում է։ Եվ երևի թե այդ իմ առաջի աշխատանքային հա տարիները ես անցկացրել եմ ոչ ինձ ավելի հարազատ վայրում, ինձ բավականին կոփեց այդ առումով։ Ու այո, կար դրվագներ, երբ որ ինքս ինձ ասում էի՝ մի ռոպե, բայց ես եմ սա արել, հա, ոնց որ ինքս ինձ չգիտեմ ինչքանով ստացվեց, երևի թե այդ արդեն պետք է ոչ ես մեկնաբանեմ, բայց այո, ազգանուն չէ, հիմնականում օգնում է։ Դու ինքդ ես ուզում ամեն օր ապացուցել, որ նախ եւ առաջ այդ ազգանունը կրելը դա պատիվ է մեկ, եւ դու ուզում ես դա պահես, հա, այդ պատիվը, եւ ահրելի պատասխանատվություն է, հեշ չի, բայց շատ հպարտությունով ես անում, հատկապես երբ որ իրոք զգում ես, որ քիչ-քիչ-քիչ, բայց ստացվում է։ Ես սկզբում Ելենա Մալայանին ճանաչել եմ որպես իմ ուսուցիչ Ալեքսանդր Սերգեյ Մալայանի դուստր, եւ հենց այն ժամանակ եմ նկատել, որ իր մեջ չկա որևէ մի այդպիսի զգացմունք, որ ինքը յուրահատկություն ունի կամ հատուկ դիրքեր ունի նրա հետ կապված, որ իր հայրը ամենաառաջին գծում կանգնած մարդկանցից մեկն է։ Ես էլի շատ ունեմ ընկերներ, որոնք ևս հայտնի եւ արժանավոր մարդկանց զավակներ են, եւ իմ ընկերական շրջապատում բոլորն էլ այդպիսին են, բայց Ելենա Մալայանը հատուկ տիպի ընդհակառակը, կարծես պարտավորություն զգար նրա հետ կապված, որ ինքը Ալեքսանդր Մալայանի աղջիկն է։ Չեմ սխալվի, չէ, եթե ասեմ, որ ձեր հայրը ձեր ամենաառաջին խորհրդատուն եւ ամենաանխնակ քննադատն է։ Երևի թե ճիշտ եք, այո, կա այդ ամենը եղել է մեր մեջ, որ նույնիսկ ես ինձ նեղում եմ ասում էի, պապա, իսկ ինչի իմ վրա ճղայնանում ես, իսկ չգիտեմ, նույն վրիպումը տալիս ա մեկ ուրիշը, այդ աստիճանի չես ճղայնանում, նու հետո իհարկե հասկանում ես, որ միշտ ծնողը ուզում ա, որ իրա զավակը, հատկապես եթե նույն ոլորտում են աշխատում, լինի էլ ավելի լավ, էլ ավելի օրինակելի։ Ես մենակ շնորհակալ եմ իրա դրա համար։ Բաժամունքը, որը ղեկավարում էր Մալայան Ելենան, միանգամից սկսեց տարբերվել իր նախ գեղեցիկ հաճելի մտնոլորտով, իր բարձր մակարդակի բուժումով, համալրվեց նոր բժիշկներով, նոր քույրերով, նոր ծառայությունով եւ բուժարուների քանակը օրեցօր աճում էր։ Սա իհարկե խոսում է նրա մասին, որ Ելենա Մալայանը հիմնեց սա ոչ հենց այնպես, այլ հիմնեց հոգին դնելով, սիրտը դնելով, եւ իր այդ մարդկային բարձր հատկանիշները այսօր այդ բաժանմունքում վառ դրսևորում ունեն։ 24 ժամ հասանելի։ Դժվար չէ։ Հեշտ չի, բայց մասնագիտությունը ընտրելուց դու դրան պատրաստ ես, այսինքն վերադառնանք մանկությանս, ես հիշում եմ, ոնց էին գիշերվա որ ժամին, եթե հարևանների մոտ ինչ-որ առողջական խնդիր էր եւ այլն, մեր դուրը ծեցում էին ու ծնողները սենց մեծ պատրաստականությամբ ինչով կարող էին օգնում էին, եւ միգուցե դա էլ է եկել այ ձեր ասած հա տան մտնոլորտից, որ նորմալ է, բժշկես պիտի հասանելի լինես։ Լավ, իսկ ստացվում է, որ ձեր խնդիրները, հույզերը տնից չտանեք աշխատավայր եւ հակառակ ճանապարհով չտանեք տուն։ Կարծում եմ տենց էլ պիտի լինի ցանկացած աշխատանքի եւ ընտանիքի մեջ, որովհետեւ հատկապես կնոջ կողմից, հա, որովհետեւ տանը դու տան կին ես, մայր ես, զավակ ես, չգիտեմ, թոռնիկ ես եւ այլն, աշխատանքի տեղը դու աշխատող մարդ ես, դու ես ենթակա, եւ քեզ են ինչ-որ հա ենթակա մարդիկ կան, եւ միշտ փորձել ես խնդիրները չխառնել։ Միշտ չի ստացվում, իհարկե, ի վերջո
եթե տան գործի տեղը խնդիրներ ունես, կուզենաս քո հարազատների հետ կիսվել, բայց կիսվելուց էլ պիտի զգուշ կիսվես, որ իրենք էլ չնեղմեն քո հետ միասին, սենց ինչ որ իրար հետ կապված իրավիճակներ լինում է, բայց հիմնականում իհարկե տան խնդիրը, տան խնդիրն է գործի տեղը։ Ինքը ունի շատ գեղեցիկ ընտանիք, ես լավ ճանաչում եմ Ելենա Մալայանի ամուսնուն, որին շատ հարգում սիրում եմ, հատուկ վերաբերմունք ունեմ Ելենա Մալայանի աղջկա հանդեպ, որովհետև շատ ջերմ կապերով են կապված իրար հետ և հպարտեմ, որ Ելենա Մալայանը դաստիարակել է իրոք շատ լավ դուստր, շատ լավ մարդ։ Բազմաթիվ գիտական հոդվածների հեղինակ և համահեղինակ եք, նաև երկար տարիներ դուք դասախոսում եք, նաև ձեր մատը միշտ համաշխարհային բժշկության զարգերակի վրա է և դուք բազմաթիվ վերապատրաստումներ, հա, միջազգային տրեյնինգներ աշխարհի տարբեր ծայրերում։ Կա մի բան, որի համար դուք կարող եք նախանձել ձեր արտասահմանյան կոլեգաներին։ Մասնագիտության առումով չէ, անկեղծ ոչ, վերջի տարիները հատկապես այդ շփումը դրսի հետ անհամեմատ է, հա, նախորդ տարիների, չգիտեմ, աշխարհը բաց է արդեն, 5 տարին է, այո, ու այնքան հասանելի է այդ ամեն ինչը և այսինքն գիտելիք ստանալի է, ի նկատի ունեմ, իսկ պրակտիկայի մեջ այդ գիտելիքները ներդնել, հա, օգտագործել, դա արդեն համահունչ մեր կենտրոնի աշխատանքի հետևանքն է, այսինքն տնօրենություն, բժիշկ, ով ինչի կարիք ունի, մենք այսօր փառք Աստծո կարող ենք դա ունենալ, ստանալ և ունենք։ Նախանձելու բան չունեմ, անկեղծ։ Աշխատանք, ընտանիք, ընկերներ և ազատ ժամանց, այս ամենը դուք կարողանում եք հավասարաչափ բաշխել։ Հավասարաչափ բաշխել իհարկե չի ստացվում, չի ստացվում և միգուցե թե պետք չի այն առումով, որ շրջան կա, որտեղ ինչ-որ մի մասը ակտիվ է, մի մասը գերակշռում է կամ հակառակը։ Շատ եմ սիրում ընկերների հետ ասած հավաքվել առանց առիթի, սենց ժամանակ անցկացնել ու փորձում ենք ամեն ինչին հասցնել։ Այս երեկո դուք անցկացնում եք մեր հետ առհասարակ ազատ ժամանակ երեկոները, որտեղ ձեզ կարելի է տեսնել։ Հաճելի սրճարաններում կամ զբոսնելուց, սիրում եմ ես դրսի կյանք, սենց ոնց ասած ակտիվ կյանք, ոչ միշտ է ստացվում, հատկապես որ ազատ ժամանակ եմ ունենում, փորձում եմ բազել թորնիկներից մոտ իրենց հետ անցկացնել ժամանակը, բայց ամեն ինչից էլ օգտվում եմ, ոնց ասած։ Որ հիշում եմ մեր արձակուրդները, շատ եմ կարոտում իսկապես, մինչև իմ ամուսնանալը մենք միշտ միասին էինք ու շատ լավ ժամանակ էինք անցկացնում, չնայած որ մենք շատ տարբեր ենք բնավորությամբ, բայց միևնույնն է միասին ժամանակ անցկացնելը շատ հաճելի էր երկուսիս համար, դե խանութներ գնալը կարծում եմ ինչպես ցանկացած աղջիկ և կին ամենահաճելի զբաղմունքն էր։ Ժամերով իրար հետ խոսելը, ոչինչ չանելը, ուղղակի խոսելը ամենակարևորն է երևի հարաբերությունների մեջ։ Դա հիմա արդեն աշխատել են նաև միասին։ Ժամանակին ավելի հաճախ ենք հանդիպում, համարյա թե ամեն շաբաթ մենք ընկերուհիներով, մի քանի հոգով, գործից հետո ինչ-որ մի սրճարան կամ ինչ-որ քաղաքում մի հաճելի վայրում հանդիպում ենք ու պատկերացնում եք, միշտ մենք ունենք խոսելու բաներ, միշտ ունենք կիսվելու բաներ, միշտ ունենք ինչ-որ ծիծաղալու պատմություններ։ Վերջերս այդքան էլ չի հաջողվում, ինչու, որովհետև այս 3-4 տարի ինքը դարձել է տատիկ, ունի 2 հատ թոռնիկ և շատ նույն ձևի հոգատար վերաբերվում է իր թոռներին։ Եվ այս վերջերս այդքան հաճախակի չի ստացվում, ինչքան որ կցանկանայինք, բայց իհարկե հանդիպում ենք, խոսում ենք, զրուցում ենք ու այդ նույն իրաբարիությունը, որը որ հենց ես ամենասկզբից ասեցի, նույնը տեղափոխվում է նաև այդ վայրում, հա, այդ դուրսը, երբ որ ինքը առատաձեր և շատ իսրտ է, պատվիրում է, նույն էլ ինքը իրա տանն է անում, սեղաններ է գցում, շատ իդեպ սիրում է դա անել, ընդունել հյուրեր, միշտ լի սեղաններով, միշտ ես էլ շատ անգամ իրան ասում, լավ ինչ ես, ես քան տանջվում, բայց ինքը դա անում է իսրտ է, ինքը շատ էմոցիոնալ մարդ է և
հիմնականում անում է այն ինչ սիրում է։ Ես չգիտեմ իհարկե ինքը ոնց է դա հասցնում իրոք համատեղի։ Ելենան այս դարում միակ մարդկանցից է, որ միայն տնական ուտելիքներ է պատրաստում։ Այսինքն այդ մի կիրակի օրը, որ ինքը հանգստանում է, ես շատ ա եղել իրա ընդնում գնացել եմ, մեկ է տեսնում եմ մի հինգ ձևի բաներ ասարկում, սալատներ, ահա որ համով է պատրաստում։ Ու շատ սիրում է մարդկանց հրավիրել, հյուրասիրել։ Որ ժամը որ լինի իրա դուրը ծեծես, ինքը միայն ուրախ է լինում։ Դուք ունեք մեկ հրաշալի դուստր, ով բռնել է ձեր ճանապարհը։ Իր շնորհիվ շարունակվում է Մալայան գերդաստանի պատմությունը, հա, բժշկական գերդաստանի պատմությունը, և ես կարծում եմ, վստահ եմ, որ այն շատ երկար կշարունակվի։ Երբ մայր դարձաք, հա, ձեր մեջ ինչ հայտնագործեցիք, ինչ հայտնաբերեցիք, որ ձեզ էլ զարմացրեց։ Մայրական այդ անբացատրելի, անբնական, ան սահման չունեցող սերը զավակի նկատմամբ։ Ու երևի մի ամսական չկար աղջիկս, ես հասկացա մի բան, որ չկա զգացմունք, որը որ լինի ավելի ուժեղ, քան մայրական սերը իր զավակին, ուրիշ զգացողությունը, իրոք ինձ համար անբացատրելի։ Շատ երջանիկ մանկություն եմ ունեցել, ես միշտ ինձ շատ սիրված զավակ եմ զգացել։ Չնայած որ մաման միշտ աշխատել է և ես միակ երեխան եմ, բայց ես միշտ շատ սիրով շրջապատված եմ եղել ու երբեք դրա պակասը չեմ զգացել, թե փոքր ժամանակ, թե հիմա, արդեն երբ որ մեծ եմ և առանձին եմ ապրում, բայց միևնույնն է, ես այդ մանկուց եկած սերը որպես այդպիսին հաղթանակող ինչ-որ զգացողություն է տալիս, չէ՞, ամբողջ կյանքի համար, երբ որ մանկուց շատ սիրված զավակ ես լինում։ Ելենա, դուք ձեր դստեր համար եղել եք ընկեր, թե խիստ մայր։ Ինձ թվում է, իրան որ հարցնեք, ես եղել եմ խիստ մայր։ Չեմ կարծում, որ շատ ընկեր լինելը երեխայի հետ ճիշտ է։ Ամեն դեպքում ինքը իր բնավորությունով մարդ է, իր նախասիրություններով, ու պարտադիր չի դա ես հավանեմ կամ հակառակը, հա։ Հիմա որ ինքը ունի իր ընտանիքը, իր ոնց ասած, հա, առօրյան և կենցաղը, երևի թե հիմա մենք նույնիսկ ավելի սենց մտերմացել ենք, արդեն կանանցի հարցեր ենք, հա, քննարկում իրար հետ, իսկ ուսանող և դպրոցական տարիքում երևի թե ես ավելի շատ հսկում էի իրա ուսանող և աշակերտ լինելը, հատկապես որ այդ են տարիներն էր, երբ որ իմ կյանքում, հա, այդ աշխատանքը և եղելա ոնց ասած սենց ճանապարհի սկիզբը, այսինքն և գործի տեղներ շատ խիտ, շատ սենց… Բայց դուք կարողացել եք ամեն ինչի մեջ հավասարակշռությունը ստեղծել։ Երևի թե ինքը ավելի լավ կպատասխանի այդ հարցին։ Միգուցե ինձ թվում է, որ ես ստեղծել եմ, բայց իմ տան անդամները հակառակ կարծիքի են։ Բայց ես վստահ եմ, որ դուք երես տվող տատիկ եք։ Այն որ մի ուրիշ աշխարհ են այդ միանշանակ, և իմ հետ բոլոր տատիկները կհամաձայնվեն։ Ծնողները հսկում են, վերահսկում են, խստորեն դասյարակում են, իսկ տատիկները զբաղվում են երես տալով։ Մաման և շատ խիստ է եղել որոշ հարցերում, որոնք որ ես հիմա հասկանում եմ, որ շատ ճիշտ է եղել, այդպես պիտի լիներ, այն ժամանակ իհարկե վիճում էինք դրա շուրջ, բայց հիմա հասկանում եմ, որ շատ հարցերում շատ ճիշտ է եղել, շատ հարցերում էլ որտեղ որ ազատ էր ինձ թողնում, որը ձևավորեց ինքնավստահություն, ինքնուրույն որոշումներ կայացնելու ունակություն, ամեն ինչ չափի մեջ է եղել, և ազատությունը, և խստությունը։ Ձեր դուստրն էլ, հա, երևի թե ինքնաբերաբար ընտրեց բժշկի մասնագիտությունը, ձեր մասնակցությունը կա այդ գործում։ Առանձնահատուկ չկար, համենայն դեպս տանը չէր քննարկվում, կամ ես չեմ, կամ չգիտեմ, ծնողներս չեն ասել, չէ, պիտի պարտադիր բժշկական ընդունվես։ Մեր տան ընդհանրապես երբեք այդ տիպի խոսակցություններ չի եղել, ինքնահոսով երևի թե, բայց ցանկությունով, իր ցանկությունով ընդունվեց։ Գեները, մթնոլորտը, էլի նույն բանը։ Դուք հիմա աշխատում եք կողք-կողքի, դա հեշտ է թե դժվար։ Հեշտ չի, դժվար է իհարկե, բայց շատ իհարկե հաճելի է, այսինքն դժվարությունը ինչում է կայանում, որ հատկապես դուստրը տա, հա, դու իրան սենց փորձում ես խնայել, պահել ինչ-որ բան իրավիճակներից
հասկանալով, որ չես կարող դա, որովհետև ի վերջո ինքը իր ճանապարհը պիտի ինքնուրույն հարթի, մի տարի այն աշխատումը, բայց այդ մայրական ասենց, ну, նեղվել երեխայի համար միևնույնն է արկա է, դու դրա հետ ոչինչ չես կարող անել, բնականաբար փորձում ես էմոցիաներին ասենց բան չտրվել, այդ առումով մի քիչ, հա, մի քիչ ոնց որ խոցելի ես, հա, ավելի լինում, բայց իհարկե մասնագիտական առումով դժվարություն չունենք իրար հետ աշխատելու։ Կարող եմ եկեցից կրվենք ինչ-որ հարցի շուրջ, մի երկու օր չխոսանք իր հետ, անցնի գնա, որովհետև շատ տարբեր ենք, բայց ավելի շատ երևի հեշտ է աշխատել ծնողի հետ։ Ինձ ամենադեպս հեշտ է իմ մամայի հետ աշխատել, չգիտեմ ուրիշները ինչպես, ինձ հեշտ է։ Դուք ամեն օր առավոտյան մտնում եք Սերգեյ Մալայանի անվան ակնաբուժական կլինիկա, որը հիմնադրել է ձեր պապը, և անցնում եք նախածրահով իր կիսադրու կողքով։ Այդ ձեր զգացողությունը։ Հպարտության զգացողությունը բնականաբար, և բացի դրանից, որ ինքը եղել է հիմնադիրը հիվանդանոցի, ցավոք շատ կարճ հաստրեց աշխատել, իհարկե ես այդ ամեն ինչը լսում եմ մինչ այսօր, ինքը եղել է նաև առաջի հերթին ինձ համար, իր մարդկային հատկությունների համար էին իրան շատ սիրում և հարգում, նույնիսկ մի քիչ ավելի ես այդ առումով եմ իրա համար շատ հպարտ, որ ես իրա թորնիկն եմ, չգիտեմ, շարունակողն եմ, որտեվ ով որ իրան հիշում է, առաջինը ասում է, այդպիսի մարդ մենք չենք հանդիպել, ինքն իրա մարդ տեսակը շատ գնահատվում էր, և մինչ այսօր, ով որ իրան թեկուզ մի կարճ ժամանակ ճանաչել է, առաջի արտահայտությունը ասում են հրաշք մարդ, հրաշք անձնավորություն, մեծ հպարտություն եմ ապրում իհարկե, և պատասխանատվություն։ Եթե մենք հիմա հետ ենք նայում, մենք տեսնում ենք հաջողության ճանապարհ, որ դուք կերտել եք ինքներդ, այդ ճանապարհին կրանալով, հավաքելով մուտքի տակից մանրումեց քարերը և ընթացել առաջ։ Հաջողության համար դուք ձեր բնավորության որ գծերին եք պարտական։ Մի լավ արտահայտություն լսեցի, արա այն ինչ սիրում ես ու սիրի այն ինչ անում ես։ Ինձ թվում է իրոք այնտեղ է, ցանկացած աշխատանքի, ցանկացած գործի հաջողության գաղտնիկը երևի, հա, կարծում եմ, որ ամեն ինչին պետք է սիրելով մոտենալ, եթե սիրում ես այն ինչ անում ես, քո մոտ ուշ թե շուտ ստացվում է, և իհարկե համբերություն, էլի ցանկացած աշխատանքի մեջ, ցանկացած գործի մեջ համբերատար ու համբերություն ունենալը, դա մենակ օգնում է։ Բժիշկ հիվանդ հարաբերության մեջ էլ է, չէ՞, շատ կարևոր այդ համբերությունը։ Հենց այնտեղ է կարևոր, որովհետև ի վերջո մեր աշխատանքը մարդկանց հետ է, աշխատում ենք մարդու հետ, հա, վիրահատությունը վիրահատությունով, բայց գտնել ճիշտ խոսքեր, ասել այն, ինչ որ պիտի ասես, բայց շատ խիստ չէ, շատ մեղմել չէ, այսինքն այդ շփումն է, որ բերում է ի վերջո հաջողությանը, հա, շատ կարկառուն վիրաբույժներ կան, որոնց մոտ ասենք թերի այդ շփման մեխանիզմը, չգիտեմ, դժվար են, հա, մտնում շփման մեջ ու հակառակը, կան ոչ վիրաբույժ բժիշկներ, ի վերջո բոլորը չեն, որ վիրաբույժ են, բայց իրենց հիվանդները սիրում են, մղվում են, ամեն մի փուճուր, ասենք խորուրդ ունենալը, ստանալը ուզում են, մենակ այդ բժշկի հետ զրուցեն։ Ձեր օրը մեկ բաժակ սուրճով է սկսվում։ Անպայման։ Բժշկի մասնագիտությունը սահմանափակում է կնոջից զգեստապահարանը, հագուստի ոճի, գույնի, առումով։ Նա աշխատանքի գնալու օրերին միանշանակ, իսկ մնացած օրերին ստում է, ինչ ուզում է թոփակ։ Մենք ձեր զգեստապահարանում ինչ գույններ, ինչ ոճեր, ինչ տիպի հագուստ կգտնենք։
Գույները առումով երևի թե ասենց ինչ որ հստակ գույն չունեմ ամենատարբերված։ Ձմեռային ամիսներին, աշնանային ամիսներին երևի թե սև, մոխրագույն, շագանակագույն։ Չէ, չունեմ ասենց կոնկրետ ինչ որ գույնի սիրահար չեմ, ամեն ինչ սիրում եմ։ Իսկ ոճը երևի թե ավելի շատ դասական, բայց էքստրավագանտ։ Տարիներ առաջ մի քիչ ավելի իշ մեկ վառ էինք հագնվում եւ այլն եւ այլն, ինչ որ ծաղկավոր, չգիտեմ ինչ, այս Լեկան միշտ ինձ նայում էր, Ելենան ինձ միշտ նայում էր, ասում էր, «Այ քեզ օրինակ, սազում այս գույները, որ սենց խառնում է այս աղ իրար»։ Ես տենց չեմ կարա, այ իրա էդ էլ այլ իրա բնավորությունը, այդ կոնսերվատիվն է, էլեգանտն է, այ իրա համար է։ Միշտ ես տեսնում եք ձեր կանացի բարձունքի վրա, խնամված գեղեցիկ ճաշակով։ Այ երբ է կարողանում դա հասցնել։ Ոնց որ բոլորը, ոնց որ ժամանակ գտնում ես այդ ամեն ինչի համար։ Որ ասեմ, հատուկ օրեր ունեմ դրա համար կամ ինչ որ, չէ, մեկ-մեկ լինում է, որ ձեր ասածի հակառակն էլ է լինում, բայց արանքում հասցնում ենք։ Այո։ Ես թվում է, ես միակը չեմ, բոլոր աշխատող կանայք այդ ճկունությունը արդեն ձեռք են բերել։ Իրականացիության մասին ուղղակի պետք չի նույնիսկ երկար խոսել, որտեղ դա հենց առաջի պահից առաջի տպավորությունը իր գերագույն կանացիությունն է, իր նուրբ խոսելն է, հաճելի զրուցելն է, մի խոսքով շատ կանացի աղջիկա, շատ կանացի, ոնց որ դուք էլ արդեն ասեցիք, ճաշակով։ Եվ իհարկե դա այդ երանդը եւ այդ ցանկությունը իմ կարծիքով, հա, շատ կարեւոր է նրանից, թե կողքը ինչպիսի տղամարդ է, իսկ իր կողքը այն տղամարդն է, այն ամուսինը ինքը ունի, որը որ իրեն համար, նու ոնց են ասում, պատա, հա, պատնեշա, պատա, ում վրա ինքը կարող է հենվի, եւ դա դարձնում է իմ կարծիքով կնոջը էլ ավելի խնամված, էլ ավելի կանացի։ Ընկերներին ընտրում ենք մենք, սակայն նավագույններին պահում է ժամանակը։ Ձեր ընկերների ցուցակը շատ է խմբագրվել։ Ինձ թվում է, իրոք ընկերներ շատ չեն կարա լինեն։ Ես ունեմ 2-3 շատ մտերիմ հոգեհարազատ ինձ, և ընկերներ են, և գործընկերներ են, և ընկերներ են, բայց ընդհանրապես ընկերությունը իմ համար շատ թանկ բան է կյանքում, և ես չեմ պատկերացնում ինձ առանց իմ ընկերների։ Բայց իրանք շատ չեն կարա լինեն այդ հոգեհարազատ ընկերությունը, դա ինձ թվում է 2-3 հոգուց ավել պրոստը։ Այո։ Ելենան բացառիկ անձնավորություն է իմ համար, այ առաջի բառը հավատարմություն, որը որ ինձ թվում է մարդու համար ամենակարևոր հատկանիշներից է, հավատարմությունն ու իմ պատկերացրած կարծրատիպերի մեջ մարդկանց։ Ամեն մարդ իր կյանքում շատ լավ կլինի ունենամ մի հատ Ելենայի նման գոնե մի հատ ընկեր, որտեվ ինքը, գիտեք, ինքը ուրիշ է, ինքը շատ է տարբերվում բոլոր իմ մնացած ընկերուհիներից, ընկերներից։ Գիտեք, մի հատ այն հավատարիմ ու ռուսերեն ասած վերնես կա իրա մեջ ու պաստայանստվա, հա, մշտական մարդ է, շատ նվիրված է, իրա հետ ամեն ինչ կարող ես խոսել, ամեն ինչ կարող ես կիսվել, հասնող է շատ, նո այդ որպես, բայց ինքը շատ կատեգորիչնի նաև մարդ է, էլի, ինքը, գիտեք, այսպես տատանումներ չունի, սպիտակ եւ սև, բայց ահա որ արդար։ Եթե ինչ որ մի երևույթ լինի ու այդ երևույթի համար ինքը պետքա կարծիք հայտնի, երբեք ինքը չի ասի, այնքան որ քեզ դուր գա այդ պահին, դու չնեղվես, ինքը շատ սիրուն կձևակերպի, որ քեզ չվիրավորի, բայց անպայման կասի ու ինչ որ լավ խորհուրդ կտա։ Ազնիվ է, էլի, այդպես ես իրան դրա համար էլ եմ շատ սիրում։ Ամենաառաջին գիծը, որը որ ես կուզենայի շեշտել, դա իր բարիությունն է, անսահման բարիությունն է, եւ պարզա, որ այդ անսահման բարիությունը նաեւ տեղափոխվում է, այսպես ասած, քուր քրերի հարաբերությունների մեջ։ Մենք տարբեր ենք բնավորություններով, միգուցե, նո նաև հետաքրքիր էլ չէր լինի երևի, որ շատ նման լինեինք իրար, բայց ամենաառաջինը ուզում եմ դա նշել, շատ բարի, շատ հոգատար, ամեն ինչը ընդունում է երբեմն մեկ-մեկ չափազանց սրտին մոտ, բայց ես գիտեմ, որ ես ունեմ այն մարդուն, այն
քրոջը կողքս, որին որ կարող եմ եւ կիսվել ամեն ինչ։ Իհարկե շատ անգամ նո տարիքով դու չես ուզում ինչ որ մեկ-մեկ պատճառես այդ մարդուն անհանգստություն կիսվես քո նո խնդիրների կամ ինչ որ լավ տրամադրություն չլինելով այդ պահին, բայց ինքս զգում ա։ Զգում ա, որովհետեւ հարազատ ա, որովհետեւ պարզ այդքան տարիք ես ճանաչում ա, եւ ես շնորհակալ եմ իմ ծնողներին, շնորհակալ եմ Աստծուն, որ ունեմ իրա նման քույր։ Լինելով շատ կանացի, շատ հաճելի, շատ լավ մարդ, ինքը միևնույն ժամանակ բավականին խստապահանջ է նույն իր ընկերների հանդեպ։ Միշտ սիրում եմ իր թեկուզ քննադատական մոտեցումը, թեկուզ ինձ նույնը շատ ջերմ, շատ հանգիստ ընդունում է իր նկատմամբ եղած քննադատությունը։ Սա ամեն մարդ չունի։ Դուք շատ եք շրջագայում, այն երբ գնում եք նոր երկիր, նոր քաղաք, այն ինչպես եք մարսում, ո՞նց եք դարձնում ձերը, եւ հետ վերադառնալիս ի՞նչ է ավելանում, հա, յուրահատուկ մի բան ձեր ճամփորդի պարունակության մեջ։ Շատ եմ սիրում ճամփորդել, եւ բավականին հաճախ ստացվում է, որ մենակ եմ գնում, ու ասենք կոնֆերանսներին եւ այլն, եւ սիրում եմ ուղակի զբոսնել, այսինքն ընտրում եմ ինձ համար ինձ շատ սենց հաճելի ինչ-որ մի խաչմերու կամ սրճարան կամ չգիտեմ փողոց ու զբոսնել, ուղակի զբոսնել, տեսնել, նայել մարդկանց սպեցիֆիկան, միգուցե եւ կողքից սենց դիտորդի ձևով։ Չեմ սիրում էքսկուրսիաներ, այ պարտադրողական ստեղ պիտի գրա ուսումնասիրել այ կենցաղը, հա, այդ երկրի։ Ահա։ Նո եվրոպական երկրները իհարկե ինձ համար մեկ Իտալիան, Իսպանիան, այնտեղ շատ հոգեհարազատ մթնոլորտ է ինձ համար։ Բնության մեջ երևի թե իմ համար մեկ դա հանգիստ ծովը, իր տեսարանով, իր այդ հանգստի ոճով, որ ստացվում է տարի 1-2 անգամ ճամփորդում ենք։ Մարդուն ասում է, երբ որ ուզում ես ճանաչես, մարդու հետ պետք է ճանապար ընկնես։ Ինձ բախտավիճակվե, ես տարիներ առաջ, եթե չեմ սխալվում, 2014-13 թվականին մի հատ խումբ տարա Իտալիա, կանանց խումբ։ Լեկան ինքը տենց բաներ չի սիրում, անկեղծ ասած, տենց մեծ խմբեր եւ այլն տենց այդ ակտիվ բաները, բայց ասեց՝ լավ, այս անգամ կգամ։ Համոզեցինք, տարանք, գնույն սենյակում էինք ապրում, ու ինչ եմ ուզում ասեմ, ամեն օր ես իմ համար Ելենային բացահայտում էի։ Գիտեք ինչ, մանրուքներ կան, նույնիսկ 100 տարվա քո ընկերուհին կարա լինի, բայց ճանապարհի ժամանակ փոքր մանրուքներից ինչ որ բաներ քո մեջ զգաս, ես հակառակը, ամեն օր իմ համար բացահայտում էի Ելենայի մարդ տեսակը։ Ինչպես էր ինքը, դե խումբը մեծ էր, մի 25 կանայք, տարբեր տիպի մարդիկ, չէ, բայց կողքից միշտ որ նայում եմ, ասես ես իրանով հիանում եմ, իրա շնորհքը, իրա մարդկանց հետ շփումը, չգիտեմ, եւ ամենա նորից եմ ասում, կարևոր հատկանիշը Ելենայի, դա իրա մարդկայնությունն է, դա իր ազնվությունն է, չափից դուրս ազնիվ անձնավորությունն է Ելենան։ Հիմա որ մենք հետ ենք նայում, հա, ձեր անցած այս կյանքին, կամ մի բան, որը դուք կուզենայիք, որ վերադասավորեիք, վերախմբագրեիք։ Երևի թե չէ։ Իսկ այ դուք բժիշկներդ ձեր ձեռքերի մեջ բառից բուն իմաստով պահում, պահպանում, փայփայում եք մարդկային կյանքը։ Իսկ կյանքը ինչի համար կարելի է սիրել։ Ամեն ապրած վայրկյանը, օրը եւ ցավոք այո, տխուր օրեր լինում են, բայց դա էլ է կյանք, դա էլ ստեղծված է մարդու համար։ Չեմ պատկերացնում, կարելի է կյանքը չսիրել։ Կյանքը ամեն վարքյան սիրում ես, փորձում ես վայելել, փորձում ես տալ, ստանալ եւ երջանկության մի մաս, այսինքն այդ կյանքի վայելելու մի մեծ զանգված նաեւ սիրելն է, հա։ Ի վերջո մարդիկ երևի թե ապրում են իրար համար, հա, որ կողքինը երջանիկ լինի, անհոգ լինի, փորձում ես դրա համար ամեն ինչ անել։ Երևի թե դա է կյանքը, ուրիշ կյանք չես պատկերացնում։